que ça rend pas con. Դարում բոմջ, պլանք աժել դարավ նարկոշ. Ես չեմ ծավալվում, ստե ինչ է ինձի չի պալոշ. Ես ըլում եմ տրեզ վյապե, բայս չեմ ըլում լոգշ. Շետենյանք ավելի ուշ, հաջող չեմ անում առայժմ. Ես դուստեմ ինձի պետք ա մեկ-մեկ զգալ ապետ շարժը. Հայպում վարում ա գանջա, բարձր դրյասի ծուխա բրաջան. Ինձի վապշե պեջի պաճար, վարելու համար թե հարճակ ես. Եթե կայնի հերու, ընդեմ իտե ապետ. Կյանքը ճամ պեկ բերևարներ, ձյանտա գերևարներ. Սաղթան ձեներ արնենք, սաղթամ սաղից սաղը տանենք. Կեքը ծում ես բալի տանենք, մեջը մեջը տվալի տանենք. Կան թապենք թե ապի տանենք, չես ասկաննա դարվի տանենք. Կործը դին վախ մեկ է կորան կետը, ինձ մեկա որ դիադրպում շորակ կետը. Ով գրակ է դրգնած կորավ կետը, կորավ թրավ մի օր կորան կետը. Վարեցի ես պարլամենտը, թարս ասկացավ ինձ իս խալգամենտը. Հասունացել այն լավ մամենտը, գրավ ենք ականջը քաղաքը հետը. Դետումա, ձերներից հետը դրդումա, սեղմելից ձեր բրնումա, մերնելուց հետո թողնումա. Ամեն ես ու մենք են ման, հետևից մենք է դուք է, նույն տեղից ենք դուժվար մենակ ուղեղից ըտ կամ սրտից ըտ կամ ստից էր, ույսը վերջի թոպտից էր, ու մարում ու մերեսից էր, խակա սպասի մից էր, որ հաստի ես ամեն ինչը մից էր. Բերևալ էր, ճանտակ, ճանտակ երևալ էր, սա բերևալ էր, ճամպեք բերևալ էր, ճանտակ երևալ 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 էր,